Բարի երեկոմ, հարգելի ռուստադիտող, երկում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեւորգ Գորգիսյանի հետ։ Բարձր պարոն Գորգիսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ազգային ժողովը առաջին եւ երկրորդ ընթերցմամբ ընդունեց Հայաստանի Հանրապետության տրական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը մեկ նախադասությամբ ռեյտինգային համակարգը բոլորին հայտնի դուրս է գալիս եւ ռեյտինգային համակարգին գալիս է փոխարինելու փակ համամասնական ընտրակարգը, որը ենթադրում է, որ քվյարկողը տեսնելու է առաջին 3 համարները, նախքան դա էլ կուսակցությունները կհրապարակեն իրենց ցուցակի ամբողջական ցուցակը կհրապարակեն ստեյության, դուք դեմ եք։ Ինչու եւ հիմնական քննադատությունը այն էր, որ 2018 թվականի նույն ռեյտինգային հանելուն դուք կողմ եք, խնդրեմ։ Միշտ երբ ասում են մենք ինչ-որ բանին կողմ կամ դեմ ենք եղել, մենք նաեւ առաջարկել ենք դրան այլ ընտրանք։ Նույն ռեյտինգայինը այո ունի թերություններ եւ այդ թերությունը կայանում է նրանում, որ մարդիկ տվյալ քաղաքում, տվյալ հատվածում, ըստ որի բաժանված էին ռեյտինգային այսպես շրջանները, իրենց ազդեցության, բիզնեսի եւ այլն շնորհիվ դա վերածում էին ձայների։ Եվ սա շատ լավ օգտագործում էր հարաբերականը, բաժանում էին ընտրակաշարք եւ այլն եւ այլն։ Բայց սրան փոխարինել փոխարինել փակ համամասնակարով դա լուծում չէ, որովհետեւ նույն ռեսուրսը կարող է օգտագործվել նաեւ փակ համամասնականի դեպքում եւ ընտրության որակը միայն կախված է կազմակերպողների կամքից։ Նույն 17 թվականի ապրիլի 2-ին մենք ունեցանք այս ռեյտինգայինով ընտրակարգ, հա, ընտրություններ ազգային ժողովի, մեկ ամիս հետո ունեցանք Երևանի քաղաքապետի ընտրություններ փակ համամասնական ցուցակով, եւ փորձը ցույց տվեց, որ երկու դեպքում էլ նույն ձևի բոլոր այդ թաղային հեղինակություններ, փոխբաժանողներ, օլիգարխներ եւ այլն ներգրաված էին process-ների մեջ, այսինքն այստեղ չէ շանգլուխը թաղված, դա ուղղակի քաղաքական կամք է պետք, եւ հիմա իրենց արդարացնելու համար, որ այ մենք լավ բան ենք ուզում անել, ամեն ձև փորձում են եղած ընտրակարգը փնովել, չգիտեմ ինչ անել, բայց 1 տարի, 2 տարի առաջ 18 թվականին իրենք ասում էին, որ սա ամենա լեգիտիմ, ամենաարդար, ամենաթափանցիկ ընտրություններն էին, որ տեղի ունեցան, բայց դրանք տեղի ունեցան ռեյտինգային ընտրակարգով։ Եվ այստեղ հիմա փաստորեն իրենք կամ չունեն կամք ընտրակաշարքի եւ այլ ռեսուրսների կիրառման դեմ պայքարելու, կամ ուղղակի իրենց ուզում են արդարացնել։ Իսկ ինչը բերելու փակ համամասնական ընտրակարգը։ Դա բերելու է առաջի համարների կռվի, ինչը մենք արդեն տեսնում ենք, հա, չգիտեմ, սև, սպիտակ, գել, գելխեղտ, ես իմ դավաճան հողատու էս բանն է լինելու։ Եվ բացարձակ որևէ գաղափարական եւ թիմային առավել եւս պայքար չի լինելու, ու падգամավոր այլևս ինչ է դառնալու։ Որևէ կերպ այդ падգամավորը որպես քաղաքական գործիչ հաշվետու չի լինում ժողովրդին, որովհետեւ այդ մարդը վաղը չի գնալու հանրության, ասի սիրելի քաղաքացի, ես 5 տարի, չգիտեմ, 3 տարի եղել եմ ազգային ժողովում, հիմա դու գնահատիր իմ աշխատանքը, ասա ուզում ես ես նորից լինեմ падգամավոր, թե ոչ։ Բայց փորձը ցույց է տալիս, որ հիմա էլ հաշվետու չի ժողովրդին, պարոն Գորգիսյան։ Նայեք, ռեյտինգային ընտրակարգը թեկուզ ինչ որ ձևով տալիս է այդ հաշվետվողականությունը, որովհետև վաղը падգամավորը պիտի գնա նույն ժողովրդին, ասի ինձ ձայն տվեք։ Հիմա այդ նույն ինքնայլական падգամավորները չունեն այդ երեսը, չունեն այդ կամքը, չունեն այդ, չգիտեմ, քաջությունը գնալու եւ այդ քաղաքացիներին ասելու ինձ ձայն տվեք, որովհետեւ իրենց գործնությունից վստահաբար գոհ չեն մեր քաղաքացիները, եթե չասեմ, որ շատ դժգոհ են, եւ իրենք բոլորը հույսը դրել են, որ Նիկոլ Փաշինյանը կհավաքի ձայները, իրենք այդ ձայների հաշվին կդառնան նորից падգամավոր։ Ու այստեղ է ամենամեծ խնդիրը, որ մենք ունենալու ենք։ Մենք ունենալու ենք քաղաքական առաջնորդին հլու հնազանդ падգամավորներ, օճակ սեղմողներ։ Այդպես, ինչ տարբերություն, հիմա էլ է այդպես եւ պարոն Գորգիսյան, հիմա կա վտանգ, որ այդպես չի լինի, ասեմ, որովհետեւ նույն այդ ռեյտինգային ընտրված падգամավորները 44 հոգին 88-ից ռեյտինգային ընտրված են, ին գնում են այդ շրջանները, որտեղից ընտրվել են, չէ՞, գյուղ այդ քաղաքը, եւ այդ քաղաքացիներ, որ այնց ընտրել են, ասում են, ես ինչ եք անում, իրենք չեն ուզում այլևս դա լինի, հասկանու՞մ եք, նայեք, մենք մի քանի ողբերգություններ ունեցանք, բայց պատերազմից հետո ողբերգություններից մեկը նաև նա է, որ կառավարող խմբակցությունից ընդամենը 5 հոգի մարդ դուրս եկավ։ Սա իսկապես ազգային ողբերգություն է, որովհետև դա նշանակում է երկիրը կառավարող քաղաքական թիմի ներսում չկա առողջ բանավեճ, չկա առողջ մտնոլորտ, չկան առողջ մտածող մարդիկ, որ հասկանում են, որ երկիրը տարվեց կործանման։ Եվ հիմա իրենք ուզում են, որ վաղը, չգիտեմ, Ստեփանակերտն էլ հանձնեն կամ Տավուշը կամ Սյունիքը, այդ 5 հոգին էլ դուրս չգա իրենց խմբակցությունից, հասկանու՞մ եք։ Եվ այստեղ են իրենք տանում։ Այս ամենը
Հանրապետականին շատ են իրենք քննադատում, չէ՞, որ ամեն ինչ կարում եք ձեր հակով, այո, ամեն ինչ կարվում է իրենց հակով, բայց ոչինչ չի փոխվի։ Նիկոլ Փաշինյանը օրենս գիրքը կարում է իր հակով։ Այս փոփոխությունը միտված է նրան, որ Իմքայելը կարողանա ձայներ տանի քաղաքացիական պայմանագիրը կարողանա անցնել ազգային ժողով եւ առավելագույն ձայներ տանել։ Սեփական հեշտ ասում են իրենց համար գործը, որովհետեւ հակառակ պարագայում ինչ է լինում։ Նայեք, ընտրական process-ին ռեյտինգայինով կամ մեր առաջարկած բաց համասնական ցուցակով, մերի մասին էլ կխոսեմ քիչ հետո, մասնակցում է մոտավորապես 1000-ին մոտ քաղաքական գործիչ։ Եվ քաղաքացին ունի ինտրուցիան լայն հնարավորություն, հա՞։ Նայում է կուսակցությունը, կուսակցության մեջ նայում է այն անձն քաղաքական գործիչ, ում ինքը ուզում է տեսնել ազգային ժողովում, եւ շահագրգռված է մասնակցել ընտրություններին, իր քվեն տալ ինչ-որ մեկին, որպեսզի նա հայտնվի ազգային ժողովում։ Հիմա այս փակի դեպքում մասնակցելու է մաքսիմում 10 քանի կուսակցություն մասնակցի, այդքան քաղաքական գործիչ մոտավորապես պատկերացնենք, հա, որովհետեւ կրկնեմ, խիստ բևեռացված է գնալու պայքարը եւ առաջի դեմքերն են մրցելու միմյանց հետ։ Եվ փորձը ցույց է տալիս, որ սա այս պարագայում մասնակցությունը քիչ է լինում։ Իսկ մենք հասկանում ենք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյան պաշտող է քաղաքացիները, որ կան, իրենք ամեն գնով գնալու են փրկելու Փաշինյանին, չգիտեմ, գայլերից, գելու գազանից, ովքեր գալու են իրենց ուտեն, մորթեն եւ այլն։ Եվ իրենց թիվը մոտավորապես կոնստանտ է, հա։ 30 հոգին 100-ի մեջ դա 30% է, 30 հոգին 60-ի մեջ դա կեսն է։ Եվ եթե քիչ մարդ գնաց ընտրության, Նիկոլ Փաշինյանը առավելագույն ձայներ կարող է տանել այդ պարագայում։ Կարող է կեսին մոտ ձայներ տանել։ Եվ սա կլինի հայտարարություն, դրա համար մեր բոլոր քաղաքացիները պիտի գնան ընտրության, եթե ուզում են, որ ինչ-որ բան փոխվի։ Հիմա դուք այդ պայմանավորվածությունը Նիկոլ Փաշինյանի հետ գախնի կամ ոչ գախնի բանակցությունների ժամանակ, հանդիպումների ժամանակ։ Մենք երբեք գախնի բանակցություն ոչ մեկի հետ չենք ունեցել։ Կանդրադառնանք դեռ ձեր եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումներին, եթե կարելի է, նախ Դրանց դեռևս Պան Գորգիսյան։ Հիմա ի վերջո պայմանավորվածություն ձեռք բերվել էր ընտրական օրենսգիրքը փոխել մասով, թե ձեռք չէր բերվել։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես երբ որ հանդիպեցի ինդիմադիրների հետ, նկատի ունենալով Ֆեդմոն Մարուկյանին եւ Գայք Ծառուկյանին, ասում է ընտրական օրենսգրքի հետ կապված, իրենք ասել են, որ դա թողնում ենք ձեր հայեցողությանը, մեր համար միևնույն է, թե որ համակարգով կգնան կընդունեն։ Բոլորս գիտենք, որ Փաշինյանը մանիպուլյացիաների մեծագույն վարպետ է եւ երևի դա միակ բանն է, որ իր մոտ լավ է ստացվում։ Խոսակցությունը հետեւյալն է եղել, երբ մենք ասում ենք, որ օր առաջ պետք է գնալ ընտրության, որովհետեւ այս քաոտիկ վիճակը երկար շարունակվել չի կարող, դա օր-օրի վնասում է մեր երկրին, պետականությանը, ինչ էլ մնացել է պետականության նշույլներ, դրանք էլ ամեն օր քանդվում եւ վերանում են։ Եթե մենք ուզում ենք պետականությունը պահպանել, մեզ պետք է իրավիճակի փոփոխություն։ Դրա համար մեզ պետք է օր առաջ ընտրություններ, որը շանս կա, որ կբերի երկրի ստաբիլացման, իշխանության փոփոխության եւ առաջընթացի ու զարգացման։ Ինչ ընտրական օրենսգրքով հարցին մենք ասել ենք, եթե դա որևէ կերպ պիտի հետաձգի ընտրությունները, մեզ միևնույնն է, ինչ ընտրակարգով է լինի, մենք մասնակցելու ենք, բայց խաղի կանոնները չի կարելի փոխել process-ի ընթացքում։ Եվ նաև Փաշինյանը ասել է, որ առանց ընդդիմության հետ կոնսենսուսի չի փոխվելու ընդհանրական օրենսգիրքը։ Այսինքն գցել է ձեզ Նիկոլ Փաշինյանը։ Կարծում եմ սա առաջի դեպք չի եւ ոչ էլ վերջի։ Եվ ինչ եւ այսօր մենք երբեք չենք մտածել մեր մասին, Ագնեսա ջան, մենք միշտ մտածում ենք պետության շահի մասին։ Հիմա դուք ասում եք, մեղմ ասած, բան որ մենք մեծահոգի ենք եւ նման մարուկների վրա մեծ ուշադրություն չենք դարձնում։ Մենք գիտենք ում հետ գործ ունենք, մենք գիտենք, որ Փաշինյանը իր տված ցանկացած խոստում կարող է դրժել, կարող է ցանկացած ասած խոսք խափել, դրանից հետ կանգնել եւ փորձել դա ներկայացնել, չգիտեմ ինչ աճպարարությամբ, որպեսզի մենք մեղավոր դուրս գանք դրա մեջ։ Բայց պայմաններ ո՞նց եք իր հետ գնում հնարավոր ընտրության, որովհետեւ ընտրության դերին հրաժարական չի տվել, ընտրության օրը չի նշանակվել։ Այո, այո։ Եվ դուք էլ հավանաբար պետք է սրբորեն պահպանեք ձեր խոստումը, որ եթե հրաժարական տա, եթե հրաժարական տա, թեկնածու չեք առաջադրի։ Այսօր մենք տեսանք, որ 83 հոգի միաձայն կողմ քվեարկեցին ընտրական օրենսգրքին։ Այն պարագայում, երբ իրենց ներսում կար լրջագույն բանավեճ այս թեմայի շուրջ, որովհետև ակնհայտ է, չէ՞, որ այդ 88-ից մի 20-30-ը կարող են մյուս խորհրդամ լինել падգամավոր լավագույն դեպքում։ Եվ մարդիկ ուզում էին մնան ռեյտինգային ընտրակարգը, որպեսզի ով ձայն կարողանում է հավաքել, բերել ժողովրդի մոտ ժողովրդականությունը, վայլում նա լինի падգամավոր, բայց նրանց չլսեցին։ Եվ այս հակամարտության պարագայում, եթե 83 հոգի կողմ քվեարկեցին, մեր քայլը առաջադրելու վարչապետի թեկնածու, վստահ լինելով, որ այնտեղ ոչ մեկ չի արձագանքի դրան, բայց ստեղծելով վտանգ, որ կարող է ընտրությունները դրա պատրվակով չեղարկվեն, ես կարծում եմ անիմաստ քայլ կլինի։ Կտրվի պատրվակ
Փաշինյանի չգնալու ընտրություններին, որտեղ նա այնքան էլ չի ուզում գնալ ընտրություններ, նա ուզում չէ 23 թիվ պաշտոնավարել, այդ ընթացքում հույս ունենալով հեսա սահմաններ են բացվելու, թուրքական ապրանք հալցվելու, մարդիկ առևտուր են անելու, չգիտեմ հարստանալու են, մոռանալու են, որ երկիր կորցրեցինք, չգիտեմ հողեր կորցրեցինք, անկախության ինչ-որ բաներ ենք կորցնում, մասեր ենք կորցնում, հա, նա հույս ունի, որ այդպես կարողանա մինչև 2023 թվական ձգել, հետո էլ վերընտրվել, բայց ես վստահ եմ երկիրը այդքան չի դիմանա, մենք պատրաստ չենք այդքան դիմանալ, եւ օր առաջ պետք է կխախտեք պայմանավորվածությունները, մենք վատ բնավորություն ունենք, բոլոր պայմանավորվածությունները մինչև վերջպահում ենք։ Շատ լավ, տեսեք, ասում են դուք 18 թվականին կողմ եք եղել ռեյտինգայինին, հիմա դեմ եք, եւ երկրորդ դիտարկումը, եթե կարելի ասում են, ռեյտինգայինը դա թաղային հեղինակությունների, օլիգարխիայի, օդիոզ դեմքերի համար հիմնականում վերարտադրվելու միջոց է եղել, ասում են, եւ չեն հասկանում, թե դուք ինչու եք կողմ ռեյտինգային, երկու դիտարկումներին խնդրում եմ անդրադառնաք։ Հերթով։ Առաջինը մենք կողմ ենք խաղի կանոններ փոխելուն, երբ արդեն process-ները սկսված են, սա մեկ։ Չփոխելուն։ Դեմենք փոխելուն, ներեցեք, մենք դեմենք փոխելուն խաղի կանոնները, որովհետև արդեն process-ները սկսված են։ Մենք գիտենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն դադարեցրել է հայտերի ընդունումը հանձնաժողովի անդամներ նշանակելու համար։ Սա նշանակում է, process-ները արդեն վաղուց սկսվել են։ Եվ այս process-ում փոխել խաղի կանոններ չի կարելի, եւ բոլոր միջազգային փորձերը, բոլոր միջազգային կառույցները խորհուրդ են տալիս առնվազն ընտրություններից 1 տարի առաջ կամ 6 ամիս առաջ փոխել ընտրական օրենսգիրք, որպեսզի քաղաքական ուժերը հնարավորություն ունենան պատրաստվելու դրան, ադապտացվելու այդ նոր խաղի կանոններին։ Եվ այսօր փոփոխության ընտրական օրենսգրքի արդեն իսկ կասկածի տակ դրվեց սպասվելիք ընտրությունները։ Եվ Էդմոն Մարկյանը հայտարարեց, որ արդեն իսկ կասկածի տակ է դնում դրանց լեգիտիմությունը։ Այո, արդեն իսկ կասկածի տակ է դրվել, որովհետև խաղի կանոններ փոխվեցին ելնելով միայն իշխող ուժի շահերից, իշխող ուժի կմահաճիկներից եւ իրենց հաշվարկներից։ Բայց դուք միևնույնն է չեք հրաժարվում մասնակցել։ Մենք ցանկացած պարագայում պիտի մասնակցենք ու հաղթենք, որովհետեւ իրավունք չունենք թողելու, որպեսզի Փաշինյանը օրավել պաշտոնավարի մեր երկրում որպես վարչապետ։ Շարունակեմ։ Ինչ էինք մենք առաջարկում ռեյտինգայինի փոխարեն։ Նույն 18 թվականին ելքդաշինքի ամբողջ կազմով, այդ թվում քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչների հետ, Լուսավոր Հայաստանը առաջարկել է տարբերակ, բաց համամասնական ընտրակարգի, որը կայանում է հետևյալում. Քվյաթերթիկը, որում քվյարկում են, այսինքն մի կողմ նշված է կուսակցության անունը, մյուս կողմ կուսակցության առաջի 30 համարի անունները, ամբողջ հանրապետությունով մեկ, այսինքն չկան էլ տեղային տարածքներ, որտեղ կան օլիգարխներ, որտեղ բան, քաղաքական գործչին հնարավորություն է տրվում համապետական մասշտաբներով հաղթել բոլոր թաղային լոկալ հեղինակություններին։ Եվ այս պարագայում քաղաքացին հնարավորություն ունի իր ձայնով որոշել, թե այդ առաջի 30-ից ով է անցնելու ազգային ժողով։ Դրան բնականաբար դեմ են հիմա, բայց եթե հետ են գնում 2018 թվականին, գրեթե կոնսենսուս է ձեռք բերվել ազգային ժողովում, բայց այս ժամանակ Փաշինյանի սովորույթի համաձայն ազգային ժողովին, երբ որ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ ազգային ժողովը քննարկում է կոնսենսուսով ընդունում է նոր ընտրական օրենսգիրք, զուգահեռ իր մոտ կառավարությունում ինչ որ այլ խումբեր ձևավորել, ինչ որ ՀԿ-ների գլխավորությամբ, որոնք այլ տարբերակ էին մշակում։ Եվ երբ նա արդեն տապալվեց եւ պիտի շուտով գնայինք ընտրությունների, այդ պահին վտանգ կար։ Նոր է տեղի ունեցել հեղափոխություն եւ իշխանությունը գրեթե ամբողջությամբ դեռ հանրապետականի ձեռքում էր։ Եվ վտանգ կար, մտավախություն կար, որ նրանք կարող են այդ ամեն ինչ լծակները օգտագործել վերարտադրվելու եւ հաջորդ սպասվող ընտրություններ հաղթելու համար։ Այդ պարագայում մենք երկար տարիներ նաև պայքարած լինելով հանրապետականի դեմ, բնավ չենք կարող կողմ լինել, որ նրանք վերադառնան ապորինի միջոցներով, ես չեմ ասում արդար ընտրությամբ, հա, լծակներ կիրառելով, փողբաժանելով եւ այլն։ Եվ այդ դրանից ելնելով մենք կողմ քվյարկեցինք փակ համամասնականին, բայց փորձը ինչ ցույց տվեց։ Եթե քաղաքական ուժ ունի կամք թույլ չտալու ընտրակաշարքի բաժանում, ապա դա չի բաժանվի։ Եթե քաղաքական ուժը ունի կամք չկիրառելու վարչական ռեսուրս, դա չի կիրառվում։ Եվ իրենք կարծում եք այս իշխանությունը չունի փաստորեն։ Գիտեք, մենք 17 թվականին մասնակցեցինք հանրապետականի կազմակերպած ընտրություններին, երբ մենք տեսել էինք ամենավատ ձևով ընտրակաշարքի բաժանում։ 16 թվականի թիմ ընտրություններին ես ականատես եմ եղել, ինչպես է ոստիկանությունը ուղեկցում գումար բաժանողներին, որպեսզի նրանց չթալանեն։ Ցավոք դա որևէ կերպ արձանագրել չկարողացանք մութ լինելու պատճառով, հեռախոսները բավարար չէին նկարում այդ ժամանակ։
Բայց դա եղել է, դա մեր իրողություններն են եղել։ Եվ այս պարագայում, այս պայմաններում մենք մասնակցել ենք։ Մենք տեսել ենք, թե ոնց է Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ին ամենահեռավոր սահմանամերձ գյուղի 50 բնակիչ ունեցող գյուղից տիպողաբար մարտ վերել մարտի 1-ի իր հարահավաքին, որովհետև այդ ամբողջը անելով այդ ՀԿ-ին հանգիստող ենք էլի։ Հիմա դուք մտավախություն եք, որ այդ կամքը չի ունենա, չեք իրարելու վարչական լծակ։ Դուք կտակ։ Այո։ Չի ունենա կամքը չկիրառելու, միանշանակը փորձի կիրառել, բայց ելնելով նրանց, թե ինչքան ապիկար են իրենք ամեն ինչում, նրանք չեն կարողանալ ուղղակի դա անել, որովհետև նույն մարտի 1-ի երթը դա ուղղակի ուժի ցուցադրում պիտի լիներ Փաշինյանի կողմից, եւ ամբողջ վարչական ռեսուրսը ներգրաված էր այդ պրոցեսը կազմակերպելու մեջ, հա, ընդհանուր, չգիտեմ, ազգային ժողովի աշխատակազմին էին ստիպում գնալ, բոլոր պետական կառույցների աշխատողներին էին ստիպում գնալ, մի մասը մասնակիցների բնականաբար քաղաքացիական համազգեստով ոստիկանություն եւ հատուկ ծառայություններ էին, եւ այդ ամենով հանդերձ 20,000 մարդ հավաքել։ Դուք հասկանում եք, վրա որ այնքան ապիկար են, չեն կարողանա ընտրություններ կեղծել։ Երբեք, երբեք, մենք հույսներս դնում ենք մեր վրա, միայն ու միշտ։ Մեր հույսը այն է, որ մենք կկարողանանք մեր քաղաքացիներին համոզել, որ չի կարելի հերթական անգամ գնալ ընտրությունների ինչ-որ բանի դեմ, որտեվ այդ դեմը մենք տեսանք, Արցախ կորցրեցինք, պետք է գնալ հանուն։ Լուսավոր Հայաստանը մասնակցելու է ընտրություններին հանունի ծրագրով, ինչպես Հայաստանի Հանրապետությունը պետք է վիճակից դուրս բերել այն թիմով, ով կարող է դա անել, պատրաստ ներգրավել մարդկանց, ովքեր կարողանան օգնել, որպեսզի դա անենք։ Ես չեմ գնալու կառավարության անդամ մեր հաղթանակի դեպքում, ես մնալու եմ ազգային ժողովում որպես քաղաքական գործիչ եւ պրոֆեսիոնալների եմ բերելու կառավարություն, առանց քաղաքական ռասիզմի ես բերելու եմ փորձված պրոֆեսիոնալների, ովքեր կարող են երկրի բոլոր տապալված ոլորտները այս վիճակից դուրս բերել։ Եվ այս պարագայում ես կրկին հույսը դնում եմ իմ վրա, որ ես կկարողանամ քաղաքացուն դառնալ։ Նիկոլ Փաշինյանի վրա եք բարբերաբար ձեր հույսը դնում, պարոն Գորգիսյաններ, ոչ թե մենք ապարտեմ, ես նաև իմ հույսը դնում եմ նրա վրա, որ ես հանձնաժողովի ամեն հանձնաժողովում ունեմ երկու մարդ, նույնը ունի նաև ԲՀԿ-ն, մյուս ընդդիմադիր խմբակցությունը, եւ մենք ամեն գնով ընտրատեղամասում թույլ չենք տալու, որպեսզի կեղծիկ տեղի ունենա։ Հույսը դնելու մասով, եթե կարելի է շարունակեմ, դուք չնայած նրան, որ միշտ քծվել եք Նիկոլ Փաշինյանի կողմից, դուք էլ հաստատեցիք, բայց ամեն անգամ հույսը չեք կորցրել Նիկոլ Փաշինյանից։ Քաղաքականությունը հնարավոր լինի արվեստը։ Եվ դա պատերազմից առաջ, պարոն Գորգիսյան, նույնը պատերազմից առաջ, նույնը Արցախի հարցում, հիշում եք, երբ խոսում էի, որ Նիկոլ Փաշինյանի այդ հանդիպումների մասին, գաղտնի եւ ոչ գաղտնի։ Բնա ոչ մի գաղտնի հանդիպում չի եղել։ Սուրճի սեղանի շուտ բաց պաշտոնակա։ Արդյոք դա գաղտնի, եթե բոլորը դրա մասին գիտեն, կներեք։ Դուք ամբողջ քաղաքական դաշտը, պարոն Գորգիսյան, ամբողջ քաղաքական դաշտը աղաղակում էր, փորձագիտական շրջանակները աղաղակում էին, որ Արցախի հարցում պայթյուն է լինելու։ Դուք սրբագրում էիք այդ ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա ոնց է դուք եք փորձում սրբագրել Նիկոլ Փաշինյանին, բայց ես հիմա փորձում եմ, մենք դիտենք դուք ինչ էիք ասում սեպտեմբերի 7-ին, եթե կարելի է, պատերազմից 20 օր առաջ, եւ շարունակենք մեր զրույցը, խնդրեմ։ Հիմա նորից նոր ալիք բարձացավ այդ խոսակցությունների, որ նոր պայմանավորվածություններ են տեղի ունեցել, փակուղի է մտել եւ այլն։ Մարությանը հրավիրեց Փաշինյանին զրուցելու եւ քննարկելու այս հարցերը։ Հարցերը քննարկեցին եւ դրանից հետո կարծես թե եւ պարոն Մարքյանը ասաց, որ Արցախի հարցում որևէ մտահոգություն չունի։ Այո, այո։ Միջդեռ մենք այս ընթացքում տարբեր հայտարարություններ ունենք, որ Սանկտպետերբուրգի ու Վիեննայի պայմանավորվածություններն են չեզոքացվել, որոնցով որ պետք է հետաքննական մեխանիզմներ ներդրվեին սահմանին։ Լավրովը սկանդալային հայտարարությամբ հանդես եկավ, որ բանակցություններում քննարկվել է չարաբաստիկ փուլային տարբերակը, եւ այս ամենով հանդերձ դուք այդուհանդերձ մտահոգություն չունեք Արցախի հարցում։ Մենք պիտի հավատանք, որևէ այլ երկրի ագնային Լավրովի մասին, Լավրովի հայտարարության մասին հարց ինչել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի նկատյունը հարցրել է պարոն Մարուկյանը։ Դուք Լավրովի հայտարարությունն եք ասում հիմա, թե Լավրովի հայտարարության մասին հետաքրքրել է պարոն Մարուկյանը, հարցրել է Նիկոլ Փաշինյանին։ Բնականաբար, եւ ասվել է, որ այս պահին, ինչպես մեր ԱԳՆ-ն նաեւ հրապարակային հայտարարեց, սեղանին դրված նման փաստաթուղթ չկա։ Այսինքն Լավրովը ստել է։ Այդ արդեն Լավրովին է։ Իրերը կոչենք իրենց անուններով։ Իրերը կոչենք իրենց անուններով։ Ստացվում է Լավրովը ստել է։ Երբ որ Լավրովի ինձ հարցազրույց վերցնելու կլինեք, խնդրում եմ այդ հարցը ուղղել։ Պարոն Գորգիսյան, Լավրովը ստել է։ Ես ամեն դեպքում միշտ հակված եմ հավատալ մեր երկրի պետական վարկածներին, այսպես ասենք, որովհետև միջազգային հարաբերություններում դու երբեք չես կարող հույսը դնել օտար երկրների որևէ հայտարարության վրա, որովհետև դրանք միշտ կարող են բխել այլ շահերից, քան քո երկրի շահն է։ Հետևաբար մենք նման դեպքերում եւ նախկինում եւ հիմա պիտի հղում անենք եւ պիտի հավատանք պաշտոնական վարկածներին մեր երկրի, Հայաստանի Հանրապետության։
Հիմա ստացվում է սխալվել էիք, պարոն Գորգիսյան, Նիկոլ Փաշինյանի հարցում, նաև այդ Սուրճի հայտնի, Սուրճի սեղանի շուրջ տեղի ունեցած հայտնի հանդիպման ժամանակ, որտեվ տեսեք, միշտ տպավորություն է, որ Լուսավոր Հայաստանը միշտ փորձում է սրբագրել Նիկոլ Փաշինյանի ամենամեծ սխալները, մարդուկների մասին չի խոսքը, ոչ էլ կառավարության անդամների սխալների մասին է խոսքը, միշտ տպավորություն է, որ հավատում եք իրեն, կամ ինչ-որ պայմանավորվածությունների հետ գնում իրենց, սա սեպտեմբերի մեր 7-ի հանդիպումն էր, այս տաղավարում պատերազմից 20 օր առաջ, հիմա կամ Նիկոլ Փաշինյանն է, այո, կամ Նիկոլ Փաշինյանն է ձեզ ստել, որ խնդիր չկա Արցախի հարցում, կամ էլ չգիտեմ ինչ է տեղի ունեցել այդ սենյակում, Նիկոլ Փաշինյանը ստել է, այո, եւ ոչ միայն մեզ, նա բոլորին է ստել, բայց մի քիչ ժամանակագրական հետ գնանք, հա, բոլոր ռադիկալ ընդդիմություն, այսպես անվանենք, կամ ծայրահեղական մոտեցում ունեցող մարդիկ, նույն օրինակ, ինչպես ասնածռերը, որ գրավում էին ՊՊՑ գունդը, նրանք ասում էին, դա անում են, որովհետև Սերժ Սարգսյան ուզում է հանձնել Արցախը։ Վարկածեր։ Նոյեմբերի 9-ից հետո նույն ասնածռերը լռում են, այո։ Հա։ Հա, ես ինչ եմ ասում։ Հիմա, այսինքն, այդ տարբերակը վարկածը, միշտ եթե ընդդիմությունը չի ունեցել ասելիք, չի ունեցել լուծումներ, չի ունեցել տարբերվող կարծիք, թե ինչպես պիտի երկիրը զարգանա եւ այլն, փորձել են տվյալ պահի իշխանություններին մեղադրել Արցախը հանձնելու մեջ։ Միշտ Հայաստանի, չգիտեմ, ամբողջ պատմության ընթացքում Լուսավոր Հայաստանը երբեք քաղաքական շահարկումների առիթ չի դարձել Արցախի հարցը։ Միշտ բոլոր իշխանությունների օրոք, երբ ինչով կարողացել է, նպաստել է Արցախի հարցին։ Բոլոր միջազգային հարթակներում միշտ կռիվ է տվել հանուն Արցախի, հակահայկական, հակարցախյան բանաձևերի ընդունմանը։ Մի խոսքով, մենք երբեք այս հարցը քաղաքական շարժումների չենք վերածել։ Բայց այո, եղավ այդպիսի մի հերթական դեպքը, երբ ընդդիմության որոշ ներկայացուցիչներ ասում են, հեսա հողերը հանձնելու են, հեսա հողերը հանձնելու են։ Եվ խոսքը այո գնում էր հողերը հանձնելու, ոչ թե պատերազմի մասին։ Խոսքը գնում էր, որ հեսա թուղթ են ստորագրում հողերը հանձնելու մասին, եւ հողերը հանձնելու մասին, եւ ապաշնոր բանակցությունների մասին։ Ապաշնոր բանակցությունների մասին մեզ ինչ-չատ երևի ոչ մեկ չի խոսել, բայց վերադառնանք իրողություն, ոչ մի քաղաքական ուժ չի ասել, որ պատերազմ է լինելու։ Քաղաքական ուժերը խոսել են հողեր հանձնելու մասին։ Եվ մենք այո հարկամարեցինք այդ պարագայում առաջի դեմքից լսել պարզաբանում էր, թե այս ինչ է կատարվում, պարոն, գնում ես հողեր հանձնելու, դու խոստացել ես, որ մի գիշերում փաստաթուղթ չես ստորագրելու, Արցախի հարցը պիտի քննարկվի հանրության հետ, հանրությունը պիտի որոշի եւ այլն եւ այլն։ Եվ այո, Փաշինյանը մեզ ասել է, որ ամեն ինչ նորմալ է, մենք բանակցությունները շարունակվում են, փուլային հանձման տարբերակ հողերի չկա, մենք գնում ենք, բանակցում ենք եւ այլն։ Մենք ասել ենք, գնացինք բանակցել։ Մենք պատերազմով տարածքները հանձնելու։ Մենք գնացինք դրան, բայց բնականա նա դրա մասին չէր ասելու։ Հիմա ստացվում է Փաշինյանը ստում էր։ Այո, Փաշինյանը ինչպես ստում էր։ Դուք սխալվում եք իր հարցում։ Գիտեք, մենք միշտ Փաշինյանի հետ շփվելիս ենք անխավար կացով ենք ելնում, որ նա կարող է խափել, բայց երբ խոսքը վերաբերվում է պետական հարցերին, գիտեք, կրկնեմ, հա, մենք վերաբերվում ենք որպես ինստիտուտներ։ Կա Հայաստանի Հանրապետության վարչապետ, որը այս պահին ինչ-որ բաներ է անում, որոնք կամ վնաս են երկրին, կամ օգուտ են երկրին, բայց նա Հայաստանի Հանրապետության վարչապետն է, եւ դա պետք է վերաբերվի որպես ինստիտուտի։ Նույնը Սերժ Սարգսյանի դեպքում, երբ նա նախագահ էր, նույնը Քոչարյանի դեպքում, երբ նա նախագահ էր, նրանք անձ չեն, նրանք ինստիտուտ են։ Նրանք ներկայացում են ինստիտուտը, եթե ինչ-որ բան են ասում, ինչ-որ բան են անում, դա անում են պետության անունից, պետության տեղը, հասկանում եք, եւ այս պարագայում ուղղակի չհավատալ դրան, բայց ինչին հավատալ, կարող եք ասել։ Գիտեմ, դուք ուզում եք իշխանություն ունենալ, բայց պատերազմից 20 օր առաջ եւ այդ ամբողջ ընթացքում փաստորը, երբ որ բազմաթիվ աղաղակող փաստեր հրապարակվեցին, երբ որ Լավրովը հայտարարեց, թե բանակցությունների սեղանին, Լավրովը հայտարարեց, որ պատերազմը լինելու, բանակցությունների սեղանին, ինչ իվերչո պատերազմը, դա ապաշնոր բանակցությունների հետևանքն է։ Եթե դուք այդ քաղաքական հերատեսությունը չունեիք հասկանալու, որ այս իշխանությունները տանում են պատերազմի, տանում են պատերազմի, որ այստեղ խնդիր կա, ամբողջ քաղաքական դաշտը իվերչո աղաղակում էր, այս տաղավարում 2-3 տարի ամբողջ քաղաքական դաշտը 2-3 տարի շարունակ այս տաղավարում մենք աղաղակել ենք նրա մասին, որ բանակցությունները կսկսեմ իմ կետից, խնդիրը, հարցը պետք է բավարարի 3 կողմերին, Արցախը, Հայաստանը եւ վերջ, բոլոր այդ հայտարարությունները տանում են պատերազմի։ Եթե դուք այդ քաղաքական հերատեսությունը չունեք հասկանալու, որ Արցախի խնդրում մենք փաստորեն գնում ենք փակուղի հետևաբար պատերազմի, եւ ո՞նց եք հիմա ուզում իշխանություն ձեռք բերել, դա եմ ուզում հասկանալ։ Մենք ունենք բավարար հերատեսություն չանելու այնպիսի սխալներ, որոնք հետո կբերեն կատաստրոֆիկ իրավիճակների, ինչպես մենք այսօր ունենք։
Մենք ունենք բավարար հեռատեսություն քաղաքականության մեջ ցանկացած հնարավորություն օգտագործելու հանուն Հայաստանի Հանրապետության։ Եվ երբ Հայաստանի Հանրապետության կայունությունը Հայաստանի Հանրապետությունում, չգիտեմ, համերաշխությունը վտանգվում են եւ տարուց ավել դա վտանգվում է նաեւ սուտ լուրերով, բազմապիսի սուտ լուրերով, հա, երկու կողմից, եւ նախորդ իշխանության կողմից, եւ ներկայ իշխանության կողմից, բոլորի մասին բոլորը սուտ լուրեր էին տարածում։ Այս իրավիճակում պետք է որոշակի կայունություն, պետք է երկիրը տանել միմյանց լսելու եւ հասկանալու ուղղությամբ։ Եվ մեր բոլոր քայլերը եղել են միտված այստեղ, հասկանալու ճիշտը, ներկայացնելու ճիշտը եւ ճշմարտությունը քաղաքացիների։ Ձեր ցանկությունների մեջ չեմ կասկածում։ Գործնականին եթե դիտենք, այո։ Գործնականին ենք գալիս, գործնականին ենք գալիս։ Եթե այդ պահին մենք հավատացել ենք Հայաստանի Հանրապետության առաջի դեմքին, ես կարծում եմ, այո, մենք կարող են մեղադրել, որ մենք հավատացել ենք, բայց այլ ում հավատալ, ես չգիտեմ։ Եթե մենք երբեք չհավատանք Հայաստանի Հանրապետության առաջի դեմքին, այն էլ միջազգային հարաբերությունների ասպարեզում, երբ ամբողջ ինֆորմացիան միայն ինքն է տիրապետում, հասկանում եք, չէ՞։ Ես չեմ տիրապետել բանակցություններին, որովհետև այնտեղ չեմ եղել։ Ես չեմ տիրապետել, դուք չեք տիրապետել հետախուզության տվյալներին եւ այլն եւ այլն, եւ միայն նա է գիտի, թե ինչ է կատարվում այդ պրոցեսում երկրի առաջին դեմքը։ Եվ այս պարագայում չհավատալները նշանակում է չհավատալ Հայաստանի Հանրապետությանը։ Ես, մենք որպես պետականամետ մարդ, կարծում եմ ճիշտ ենք վարվել։ Դուք քաղաքական գործիչ եք, դուք պարտավոր եք վերլուծել անկախ ամեն ինչ, բան գործիչ։ Բայց մեր կիզակետում միշտ պետական շահն է եղել եւ շարունակում մնալ։ Եվ եթե մեր մտածումները ինչ-որ բան ունեցանք, բան Գորգիսյան։ Ես կարծում եմ, այդտեղ մեր մեղքի բաժինը չարժի փնտրել, որովհետեւ դա չկա։ Հնարավոր է խուսափել պատերազմից եւ արդյոք հնարավոր է հաղթել պատերազմը։ Այն բանակցություններով, որ փաստորեն Փաշինյանը մցրեցի վերջո փակուղի, ես կարծում եմ անխուսափելի կլիներ պատերազմը։ Վաղ թե ուշ դա պիտի լիներ։ Հնարավոր էր հաղթել։ Ընդհանրապես ռազմական արվեստի մեջ, ռազմական ռազմավարության մեջ կա մի սկզբունք. ճիշտ պաշտպանությունը անհնար է ճեղքել։ Իսկ մենք պաշտպանվող երկիր ենք, չէ՞, որովհետև մենք ունենք տարածք, ունենք մարդիկ, ովքեր այդտեղ բնակվում են, եւ պետք է պաշտպանել։ Մենք հարցակման պլաններ չունենք, գնալ, չգիտեմ, Բաքու գրավել եւ այլն։ Եվ մենք պիտի ունենանք գիտակցություն, որ Հայաստանում ցանկացած ճակատամարտ դա կենաց մահու կռիվ պիտի լինի, որովհետեւ մեր հակառակորդի նպատակը, մեր թշնամու նպատակը ուղղակի հողեր գրավելը չի, դա հայերին բնաջնջելն է, այն տարածքից, որտեղ իրենք կգան, հայկական հետքի վերացնելն է տարածքից, որտեղ կան։ Բայց ցավոք 30 տարի մեր անվտանգությունը կառուցելու գործում այս գաղափարը, այս ընկալումը չի եղել։ Եվ մենք մեր զենքի գնումները հիմնականում եղել են պայմանավորված, թե ով որտեղից ինչքան ատկատ ունի, մոտավորապես։ Պարոն Գորգիսյան, մենք 30 տարի երկիր ենք պահել, էլի։ Թույլ կտաք շարունակեմ։ Մենք 30 տարի երկիր ենք պահել, որը ապաշնոր իշխանությունները մսխել են։ Թույլ կտաք։ Այո։ Ապաշնոր իշխանությունները շատ բան են մսխել, միանշանակ։ Ապաշնոր իշխանությունները շատ բան են քանդել, միանշանակ։ Բայց մենք նաև պայմաններում նախկին հաղթած իշխանություններին բոլոր թերություններով հանդերձ հավասարեցնում եք այս իշխանությունների հետ։ Անկամ այս պայմանը հետո էլ ուզում եք ապացուցել, որ դուք Նիկոլ Փաշինյանի հետ որևէ կապեր չունեք։ Թույլ կտաք։ Ձեր նաև մեր քաղաքացիների մի զգալի մասի մեղքի բաժին ասեմ, չգիտեմ, միամտություն ասեմ, կայանում է նրանում, որ մենք պատրաստ ենք ռազմական հերոսին, մարտի դաշտում եղած հերոսին ներել ամեն ինչ, թեև նա կործանել է պետական ինստիտուտներ, կամ չի նպաստել դրանց կայացմանը։ Ո՞վ է կործանել, օրինակ, պետական ինստիտուտը։ Մամվել Գրիգորյանը, օրինակ, կործանել է պետական ինստիտուտը։ Մամվել Գրիգորյանի մասին որպես ռազմական գործիչ ես մեծագույն հարգանքով եմ միշտ խոսել եւ խոսում, բայց դուք ուղղակի գնացեք եւ շփվեք են քաղաքացիների հետ, ովքեր նրա բռնաճնշումների զոհերն են եղել։ Դուք հասկանում եք, մենք ապականել ենք գեներալի կերպարը, որպես այդպեսին։ Մամվել Գրիգորյանը կարող էր մնալ գերելալ գեներալի, ապականել են հերոսների կերպարները 30 տարի Հայաստանում գործող օտարերկրյա գործակալները։ Հերոսների կերպարները խեղաթյուրել են այն մարդիկ, ովքեր հերոսներին ասել են գնա ձեմբեր մեր համար։ Այդ մարդիկ են խեղաթյուրել։ Իսկ այդ հերոսները գնացել եւ արել են դա։ Այդտեղ է խեղաթյուրվել ամեն ինչ, հասկանում եք, երբ որ մենք աչք ենք փակել ընդրակ աշարք բաժանելու վրա եւ
փող ենք տվել, մարդիկ գումար են տվել ձեր ասած հերոսներին, որ նրանք գնան ընտրակաշարք բաժանեն։ Կամ թույլ են տվել առավելություն, ասել են, «Այս տենդերը մենակ դու ես շահելու, ինչ որակի ասֆալտ ուզում ես արա, պետության փողերը կտանք, հետո կգնաս ընտրակաշարքով ինձ ձեն կբերես»։ Այդտեղ են վերացել հերոսները, հասկանում եք։ Եվ եթե դա չլիներ, որևէ գործակալ չէր կարողանա այդ հերոսին սարքել։ Կոմանդոսին ինչի որևէ մեկը չկարողացավ սարքել հակահերոս։ Որովհետև այդ մարդը նման բաների մեջ թաթախված չէր։ Հիմա դուք հայրենիքի մսխումը հավասարեցնում եք կոռուպցիայի հետ։ Ես ասում եմ, դա էլ է հայրենիքի մսխում։ Ես արժեքների մսխման մասին եմ խոսում, դուք չեք ուզում դա ընդունել։ Այդ արժեքները մսխվել են այդ ժամանակ, հասկանում եք։ Արժեքները մսխվել են այն օրը, այն ժամանակ, երբ հերոստացույցով ցույցադրվում էին սերիալներ ու հաղորդումներ, որտեղ գիտնականը դա ինժիներ Բալա էր։ Այդտեղ էին մսխվում, որովհետև այդ մարդը պիտի վաղվա Հայաստանը կերտեր, բայց նրան նսեմ ասնում էին։ Արժեքները այդտեղ են կերտվել, եւ դա մի օրվա գործ չէ։ Ես չեմ փորձում որևէ կերպ արդարացնել այս իշխանությունների ապիկարությունը, բայց հավասարեցնում եմ։ Նա ինչպես եկավ իշխանության, չէ, թույլ տվեք ավարտեմ, որ նա կարողացավ գա իշխանության, դա նրա արդյունքն է, որ մենք տարիներով դեգրադացրել են մեր ժողովրդին։ Դուք հասկանում եք, չէ՞, դա որ անհնար էր պոպուլիստը գա իշխանության գիտակից հասարակության մեջ։ Բայց ինչ էր արվում, դեգրադացվում էր հասարակությունը, դեգրադացնում էին հասարակությունը, որպեսզի հեշտ լիներ պահպանել իշխանությունը։ Եվ այդ մարդիկ էլ, իշխանության եղած մարդիկ, երբեք չեն մտածել Հայաստանի հարատևման մասին, զարգացման մասին, գերտերություն դառնալու մասին։ Եվ սա է ամբողջ աբսուրդը։ Այսօր մարդիկ խոսում են խնդիրների մասին, որոնք իրենք են ստեղծել։ Մարդիկ ասում են, ժողովուրդը հավատում է Նիկոլ Փաշինյանին, այո, որովհետև դու կրթական համակարգ եք վարի տվել, որովհետև դուք մարդկանցից ցանկացել եք սարքել զոմբի, որոնք գումարով 5000 10000 դրամով ձեր հետևից կգան։ Ու հիմա զարմանում եմ, թե ինչի։ Մարդիկ, գիտեք, անկեղծորեն ինչի վրա են ուրախանում հիմա։ Նույն Երևանի տարբեր բակերում, մարզերի տարբեր բակերում ասում են, մենք զատո հիմա կարողանում ենք ազատ խոսել։ Եվ դա ցուցանիշ է, նշանակում է, այդ մարդը միշտ վերցրել է կաշարկ, ընտրակաշարկ։ Ընտրել է ինչ-որ մեկին, կամ խափել է, որ ընտրելու է մեկին, ու 5 տարի ոչ մի ծպտուն չի հանել, ոչ մի բանից չի համարցակվել բողոքի, որովհետև վերցրել է ընտրակաշարկ։ Մեխանիզմը այնպիսին է եղել, որ տարել է մարդկանց ստրկացման, սեփական գիտակցության, սեփական արժեքի նվազման։ Ասում են, «Ադե մեզնից ի՞նչ է կախված, դրա համենակ աշարքը վերցնենք, մեկա մեզնից ոչինչ կախված չի»։ Դուք հասկանում եք, այս թեզերով 30 տարի հանրությունը խեղաթյուրվել, թունավորվել, ապականվել, ու հիմա մենք զարմանում ենք, ինչի է Փաշինյանին հաջողվում ինչ-որ բան անել։ Այո, որովհետև սենց, չգիտեմ, սկուտեղի վրա Փաշինյանին մատուցվել է հանրություն, որը պատրաստ է հավատալ ամեն ինչի։ Եվ դա 30 տարի արվել է։ Եվ ես հավասարապես բոլորին մեղավոր եմ համարում։ Հասկանալի է, դուք հավասարեցնում եք բոլոր իշխանություններին, գործողներին, նախկինների հետ հավասարեցնում։ Բոլորը ունեն իրենց մեղքի բաժինը։ Հասկանալի է ձեր մոտեցումը։ Որպես ամփոփում, դուք կարող եք հայտարարել պաշտոնապես, որ բացառում եք որևէ համագործակցություն իմ քայլի քաղաքացիական պայմանագրի հետ։ Բացառում եմ որևէ սցենար, որ Լուսավոր Հայաստանը կարող է նպաստել Նիկոլ Փաշինյանի վերարտադրմանը կամ Ռոբերտ Քոչարյանի վարչապետ դառնալու։ Եվ Քոչարյան եք բացառում, որ անցնի խորհրդարան, կբացառեք, որ վարչապետ դառնա, եւ Նիկոլ Փաշինյան եք բացառում։ Այո, մնացածը կխոսենք ընտրություններից հետո։ Շնորհակալ եմ, բայց ամեն դեպքում դուք հավակնում եք դառնալ իշխանություն։ Մենք մասնակցում ենք ընտրությունների ձևավորելու կառավարությունը, ծառայելու Հայաստանի Հանրապետությանը եւ ներգրավելու համահայկական ողջ պոտենցիալը Հայաստանը ստեղծված ծանրագույն վիճակից դուրս բերելու համար։ Շնորհակալ եմ։ Ձեզնից։ Արցախի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում ենք Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեւորգ Գորգիսյանի հետ, ամուր եղեք, հանդիպենք վաղը։